առաջարկը շատ վաղուց ֆանից կար, դեռ մի քանի տարի առաջ Դավիթ Բաբախանյանը առաջարկել էր այլ հումորային սիտքոմ, բայց չստացվեց, որովհետև ես երկրում չէի, ու այս անգամ օգտվեցինք առիթից, որովհետև երկար ժամանակով էի Հայաստանը։ Իրավիճակային կոմեդիա է, 16 մաս է, դեռևս հետոն չեմ կարող ասել ինչ կլինի։ Շատ լավ կազմ ունենք, Արմանն է Նավասարդյան, Էմման է Սապունջյան, Լևոնն է Հախվերդյան, եթե ինչ-որ մարդկանց մոռացակներ եք ինձ։ Սա իմ առաջին փորձն է սիտքոմում նկարահանվելու, իսկապես չգիտեի ու պատկերացում չունեի ինչպես է տեղի ունենում աշխատանքները սիտքոմի տեսակի, սիտքոմի ժանրի նկարահանումները, աշխատանքը, և կարելի է այսպես ասել, որ ինձ համար ես ինձ մարտահրավեր նետեցի, կարող եմ ես նման գրաֆիկով, նման աշխատանքային պայմաններում, նման արագության մեջ ինչ արդյունք ցույց կտամ, ու ինձ համար շատ հետաքրքիր էր սիտքոմի մթնոլորտում աշխատանքը։ Թիմի հետ առաջին անգամ եմ աշխատում, մարմնավորում եմ ընտանիքի ավագ դստեր, Էսթերի կերպարը, ով նաև հերիքնազնա, տարօրինակական է, բայց տենց է, երկու անուն ունեմ, Էսթեր, Հերիքնազ, ընտանիքի տենց ավագ դուստրնա, ով հասկանում է ինչ սխալ իրավիճակում է իր ընտանիքը հայտնվել, ու փորձում է բոլորին ճիշտ ուղու վրա դնել, ասելով, որ նորմալ չէ ինչ որ մենք հիմա անում ենք, եկեք վերադառնանք մեր առօրյա կյանքին։ Բայց իրան ոչ ոք չի լսում, որովհետև բոլորին բացի իրանից այդ խաղը դուր է գալիս։ Իմ կերպարը միջին վիճակագրական հայկին է, որը նույնպես շատ լավ պայմաններում չեն ապրում, և որպեսզի ավելի այսպես սրվի իրավիճակը, իրենք փորձում են ինչ-որ միջոցներով, այսպես ասած, հարստանալ, ու գալիս է մի ֆրանսահայ տղա և առաջարկում է իրենց ընտանիքը գումարի դիմաց վարձով վերցնել, որպեսզի իրենք այս ընտանիքը արթնացնի իրենց մեջ իր մանկության հուշերը։ Իմ կերպարը Ֆրանսիայի ժամանած հարուստ ֆրանսահայ տղա է, Անրին, ով ինչ-ինչ պատճառներով ստիպված պիտի գա Հայաստան և իր խնդիրները լուծելու համար պիտի ապրի իր մանկության տանը, որպեսզի լուծվեն ինչ-ինչ հոգեբանական խնդիրներ իմ կերպարի մոտ։ Բայց գալով Հայաստան, տեսնում եմ, որ իր մանկության տանը ապրում են ուրիշ մարդիկ, և նրա մտքով ամենահիանալի գաղափարն է անցնում վարձել այդ ընտանիքը, որպեսզի այդ ընտանիքը ապահովի իր մանկական հիշողությունները, այսպես ասած, որ այն քիմիան տեղի ունենա իր մեջ, որը որ պետք է բժշկական նկատառումներից ելնելով։ Ու այսպես սկսում է իրավիճակային պատմությունները, թե ինչպես է նա պատկերացնում, ինչպիսին պիտի լինի ավանդական հայկական ընտանիքը։ Կերպարի ծանոթը բարսեղ է, ընտանիքի միջնեկ երեխան, ով այդքան էլ ինչ-որ հավելյալ ուշադրության կամ ասենք այդ իրարանցումը ինչ-որ տեղի է ունենում այդ ընտանիքում, այդ տան մեջ, իրան փորձում են այդքան շատ չներգրավեն, բայց մեկ-մեկ հիմնականում լինում է էլի իր կարիքը։ Կերպարը տարբերվում է նրանով, որ ի տարբերություն ասենք արտակարգ արտակի կամ ֆեյք գյուղապետի, ինքը շատ ավելի հասարակ, ոչ այդքան գրոտեսկային կերպար է։ Անշուշտ այս օրերին մի քիչ ավելի, այսպես, ավելի զվարճալի մթնոլորտում լինելը փրկություն է, ուստի ինձ համար և կարոտած էի այս ամեն աշխատանքային պրոցեսը, և նաև մի քիչ ծրվում եմ, այսպես ասած։ Բնական է դերասանների մեծ մասին ծանոթ եմ, ու այդպես ոնց որ դուք տեսաք, զավեշտալի իրավիճակն է, շատ հաճախ են լինում։ Բայց կարևորը, որ ես կարողացա շատ արագ թռնել։ Հիմա ինքը գիտի, ես զուգահեռ նստած ինձ սպասում։ Այստեղ կան կոլեգաներ, դերասաններ, ում հետ աշխատանքը մեծագույն հաճույք է, ու սենց իր մեջ ունի մայստեր կլասի այսպիսի փոքրիկ դրվագներ, Հանձինս Մարջյանի, Արման Նավասարդյանի, ովքեր որ տենց հիանալի, շատ արագ, շատ տեղային, հետաքրքիր խաղ են ապահովում, ու դու տենց երիտասարդ
չնայած արդեն երիտասարդ էլ չեմ, 30-ս արդեն դրացել է, բայց դու այդ ամեն ինչ տեսնում ես ու ասում ես, այո, ինչ արագ, ինչ պրոֆեսիոնալ, ինձ ծիծաղելի կարողանում են այդ ամեն ինչը ապահովել։ Դե այդ ամբողջ մթնոլորտը նաև գալիս է ընդհանուր նկարահանման խմբից, մեր այս ընտանիք վիճակից, որտեղ որ ամեն ինչը շատ ուրախ, շատ հանգիստ, դե երևի կոմեդիա ենք նկարում, ներվ չէր կարող լինել այս ամեն ինչի մեջ, ինձ համար առանձնահատուկ է խումբը։ Հանձինս Մարջանի, ուզում եմ ասել, որ այո, ներկա խմբից Մարջանն է երևի մենակ, որ մենք աշխատել ենք իրար հետ։ Լևոնի հետ բախտ եմ ունեցել խաղալու Գարունա ֆիլմում Ռոման Մուշեղյանի, մենք արդեն միասին աշխատանքային փորձ ունենք ու մեզ ավելի հեշտ է, այսպես ասած, երբ որ չես ճանաչում պարտներներիդ, մի քիչ ավելի դժվար է, բայց իր հետ ունեմ, Արմանի հետ ունեմ նաև փորձ, Նավասարդյան, այ Էման ինձ համար պրեմիերա է, այսպես ասած, բայց շատ հաճելի պրեմիերա է ու երիտասարդ դերասանների, դերասանուհիների մեջ ես շատ այսպես մեծ ուրախությամբ ընդունեցի Էմային, որովհետև շատ հեշտ է իր հետ։ Անշուշտ սկզբում մի քիչ կաշկանդվածություն կար եւ ինձ եւ իր մոտ, բայց շատ արագ է հարթվեց, որովհետև նա պրոֆեսիոնալ դերասանուհի է։ Շատ լավ ամտնոլորտ է այստեղ անցնում, բոլորին շատ սիրում եմ, բոլորի հետ շատ հեշտ է, կարևոր է դա, որ բոլորս նույն ալիքի վրա ենք, շատ հեշտ իրար հասկանում ենք, հետաքրքիր անցնում նկարանները եւ ամենակարևորը, որ շատ ուրախ է անցնում։ Այստեղ հիմա անցկացվում է մեր ընտանիքի առօրյա օրը, մի օրվա նկարահանում։ Ունեցել եմ մեկ տեսարան քաղաքում ու շատ արագ անցավ, տխուր էր դա։ Չեմ սիրում, որ նկարանում քիչ արում, եթե գալիս ես, պետք է մինչև վերջ մնաս։ Թուշիկի հետ կապված տեսարանը շատ լավ խաղացի, ռեժիսորը շատ հավանեց տեսարանի խաղը ու այդպես ինձ շնորհակալություն էր հայտնում։ Իրականում չէ, տեսարանից մնացած հետքեր են, որոնք որ արդեն հեռուստադիտողը կտեսնի ես ինչ հետքեր են, փոքսած մի քիչ ինտրիգա մնա, էլի։ Պարելինում եմ, որ հենց ռեքի ժամանակ, վերջին հենց 2-3 նկարանման ժամանակ, այն որ ռեքի ժամանակ ավորձեմի մեռել եմ ծիծաղից, էլի։ Արման Նավասարդյանի հետ բոլոր տեսարանները, որտեղ ինքը հենց է խաղում, որ չեմ կարողանում իմ ծիծաղը զսպեմ, անընդհատ եմ որ ցած պահում եմ, որ չծիծաղամ, ու մի հատ տեսարան կար այդտեղ բազմոցին նստած, որ ինքը տենց թղթի վրայից բանա կարդում, բայց մենք չենք խանգարում, չէ՞, ոնց որ երբ որ դու խոսում ես Լևոն։ Ես դրսում եի խոսում, ոչ այլ։ Բայց ես եկա տեսա դու խոսում ես։ Մաքսիմալ շուկուրանելով։ Ո՞նց է։ Արի քեզ։ Սենց է, միշտ սենց է, պարտնյորի հանդեպ հարգանքսեր, բան չկա, զրո, ում են բերել չեմ ասկանում։ Հա, Արմանը տենց տեքստի վրա այս բաներ էր կարդում ու չէի կարողանում կենտրոնանայի, որ չծիծաղ է, որտեղ շատ ծիծաղալու է լինում։ Ես անհամբեր սպասում եմ երբայնք եթերում լինելու, որ նայեմ, որտեղ շատ-շատ է դուրս գալիս մեր, այն ինչ որ մենք անում ենք։